하는 호 예복호 예복분이 슬퍼 아멘. 파르카스토 보라이솔 수파스바자츠니 베라포만 도니 초로토르 맹 아이스 오야캅 다자리 메첸크 마크라반키 수 아스트라자친 예케베츠니 Յուրավոր փառք եւ գողություն Աստծուն, որ այս ողորմությանն արժանացանք եւ այսօր այստեղ մենք ուխտավորաբար պատարակ ենք մատուցում։ Իմ երախտագիտությունը եւ խոնարհումն եմ բերում Կոթայքի թեմի բարեխնամ առաջնորդ Տեր Առաքել Արքեպիսկոպոս Խարամյանին, որի օրդնությամբ եւ արտոնությամբ այսօրվա օգտագնացությունը տեղի ունեցավ, նաեւ այս տարածաշրջանի ոգևոր հովվին, Տեր համազասպին, որը մեզ ամենաջակցություն և օգնություն ցույց տվեց, որ այսօրվա պատարակը տեղի ունենա։ Թող Աստված իրենց օրհնի, զորացնի և հաստատ պահի իրենց կարգի մեջ և բարձկավոր մշականի այն օրը, երբ կանգնեն Աստծո առաջ։ Հանուն Հոր և Օրդվո և Օգնի Սրբո ամեն։ Այդ օրերին Օգոստոս Կայսեր կողմից հրաման ելավ ամբողջ երկրում մարդահամար անելու համար։ Այս առաջին մարդահամարը տեղի ունեցավ, երբ Կյուրենիոսը կուսակալ էր Ասորիքում, և բոլորը գնում էին արձանագրվելու մարդահամարի յուրականչուրն իր քաղաքում։ Հովսեփներ, Դավթի տնից և ազգատողմից լինելով, Գալիլեայի Նազարեթ քաղաքից ելավ գնաց դեպի Հրեաստան, Դավթի քաղաքը, որ Բեթլեհեմ է կոչվում, մարդահամարի մեջ արձանագրվելու Մարիամի հետ, որ նրա հետ նշանված էր և հղի էր։ Եվ երբ նրանք այնտեղ ասան, նրա ծննդաբերելու օրերը լրացան, և նա ծնեց իր անդրանիկ որդուն, խանձարուի մեջ պատատեց նրան և դրեց մսուրի մեջ, որովհետև իջևանում նրանց համար տեղ չկար։ Հավետարանի այս հատվածը այս օրերի մեջ կրկնվում է անընդհատ, երերկել էր այս հատվածը, և 9 օրերից 6 օրերի մեջ այս նույն հատվածն է ընթերցում Քրիստոսի ծննդյան հատվածը Գուկասու ավետարանից։ Ասում է Օգոստոս Կայսեր հրամանով մարդահամար էր երկրում այդ օրերին, բայց ինչպես պիտի մարդկանց հաշվեին, երբ մարդը դեռ չէր ծնվել, որովհետև այն մարդը, որ առաջին մարդն էր, Ադամն էր, արդեն մեռել էր, և Ադամի սերունդը մահվան մեջ էր, մեռած էր, դրա համար եկան մարդահամարի մեջ արձանագրվելու և ծնվեց մարդը, երկրորդ Ադամը, մեր Տեր Հիսուս Քրիստոս, որ երկնքից էր, կենդանի մարդը ծնվեց, որպեսզի կենդանություն պարգևի աշխարհին և արձանագրվի մարդահամարի մեջ։ Քրիստոս ծնվեց Մարիամ Աստվածածնից, և Մարիամ Աստվածածինը դարձավ մայր, բայց մինչև Քրիստոսի ծնունդը, երբ Մարիամ Աստվածածինը նոր-նոր հղիության ավետիսը առել էր և եկավ Եղիսաբեթին այցելելու, Եղիսաբեթն արդեն ինչ է ասում, ասում է, որտեղից ինձ այս ուրախությունը, որ իմ տիրոջ մայրը ինձ այցի է եկել, արդեն Աստվածածնին կոչեց տիրոջ մայր, որովհետև Աստված Մարիամին ընտրեց Աստվածամայր լինելու համար, Աստվածածին լինելու համար, մեր փրկչի մայրը լինելու համար, Աստված սրա համար ընտրեց, և Սուրբ Հոգով լցված մարդիկ այս բանը գիտակցում էին, ինչպես Եղիսաբեթը, որ տիրամայր կոչեց Մարիամ Աստվածածնին։ Բայց տիրամայր լինելով հանդերձ, Աստվածածին լինելով հանդերձ,
Մարիամ Աստվածածինը կոչում ուներ։ Ինչն էր այդ կոչումը։ Տիեզերքի մայր լինելու կոչումն էր։ Եթե տիեզերքի արարչի մայրն էր, ուրեմն նաև տիեզերքի մայրը պիտի լիներ, եւ այդ բանը նաև փաստացի բերանացի ասվեց մեր տիրոջ կողմից, երբ խաչի վրա Հովանեսին ասեց, ահա քո մայրը, եւ հանձինս Հովանեսի ողջ մարդկությանը որպես մայր տվեց Աստվածածնին։ Եվ ինչպիսի երջանկություն մեզ բոլորիս համար, որ մենք ունենք այսպիսի մի մայր, մեր մայրերից բարձր մայր, մեր մայրերի մորն ունենք, մեր հայրերի մորն ունենք, մեր տիրոջ մորն ունենք որպես մեր մայր, եւ բարեխոս մեզ համար, եւ սրտացավ մեզ համար, որովհետև իր սրտի միջով սուր է անցնում մեր փրկության համար, որտև ինքը իր որդուն տվեց, որպեսզի մենք բոլորս փրկվենք։ Ուրեմն ինչպես չպիտի բարեխոսի մեզ համար, ինչպես պիտի չաղաչի մեզ համար։ Եվ սա մեզ համար մեծ երջանկություն է, բայց մենք անարժան և անորեն որդիներս Սուրբ Մարիամ Աստվածածնի մեր մեղքերով միշտ խոցում ենք իր խոցված սիրտը։ Դրա համար էլ տաղի մեջ, որ երգում ենք, ասում ենք Աստվածածին, մեղա քեզ, որովհետև ամեն անգամ մենք մեղանչելով, հա, իր որդու դեմ, նորից խաչը հանելով մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ինչպես ասում է առաքյալը, խոցում ենք Սուրբ Աստվածածնի սիրտը։ Ուրեմն այս բանը միշտ մենք մեր սրտերի մեջ վառ պահենք, ջերմորեն հիշենք, որ մենք ունենք մայր տիեզերքի։ Եվ ուրիշ անգամ էլ եմ ասել այսօր էլ, միտեղ կարդացի եկեղեցու սրբերից, հայրերից մեկն ասում է, ով որ ամեն օր Աստվածածնին իր աղոթքների մեջ հիշի և խնդրի իր բարեխոսությունը, այդ մարդը չի կորչի, անպայման փրկության կարժանանա։ Դրա համար էլ մենք ամեն օր աղոթենք մեր աղոթքների մեջ, ամեն աղոթքի մեջ, օրվա մեջ մի քանի անգամ ասենք, անկանին կարեջիքո Սուրբ Աստվածածին, և աղաչեմ ծանրատս կույսը, բարեխոսյա վասնանձանց մերոց, և աղաչյաս միածին որդին, փրկելս մեզի փորձութեն է, և ամենայն վտանգից մերոց, ամեն։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը, թող բոլորիս հետ լինի Սուրբ Աստվածածնի բարեխոսությամբ, ամեն։